Բարև Երկիր Կրկին եւ բարի գալուստ Երկիր մեծ Եսրելի հեռուստադիտողներ, ուղիղ եթերում շարունակում ենք մեր աշխատանքը եւ բնականաբար ամեն անգամ ձեզ ներկայացնելով որևէ նորություն կամ իրադարձություն, փորձում ենք նաեւ մեր հասարակության մեջ դրա լուծած խնդիրներին անդրադառնալ։ Շատերս հաճախ բողոքում ենք, շատերս լսում ենք նաեւ նմանատիպ բողոքներ, որ մեր իրականության մեջ դժվար է գտնել մարդկանց, ովքեր կարողանան նպաստել առաջխաղացմանը, օրինակ ֆուտբոլային իրականության մեջ ու նաև շատ այլ ոլորտներում մեր երկրում զարգացած չէ գործակալությունների եւ անհատ գործակալների դերը։ Նրանք մարդիկ են, ովքեր սովորաբար օգնում են, աջակցում են եւ կարողանում են նախ եւ առաջ բացահայտել անուններին, հետո նաեւ նպաստել նրանց առաջխաղացմանը, ու առհասարակ եթե մենք խոսում ենք ֆուտբոլի մասին, բնականաբար ֆուտբոլասերները վստահ եմ կարող են նաեւ փաստել, որ այստեղ ամեն ինչ գործում է շատ ավելի լոկալ, շատ ավելի պարզ եւ շատ ավելի հին մեխանիզմով։ Թե որքանով է սա ընդհանուր ֆուտբոլի զարգացմանը նպաստելու, մենք հիմա փորձում ենք բացահայտել տաղավարում, բայց այս պահին նաև պետք է նշել, որ Հայաստանում բացվում է առաջին ֆուտբոլային գործակալությունը։ Այս պահին մեր հյուրերն են Լեգալ Սպորտի գործադիր տնօրեն Կարեն Դոխոյանը եւ ֆուտբոլային գործակալ Խորեն Քալաշյանը։ Բարի առավոտ եւ բարի գալուստ մեր տաղավար։ Բարի գալուստ մեր տաղավար, ու երբ խոսում ենք ֆուտբոլի մասին, միանգամից պատկերացնում ենք կողնակի մարդկանց, այս ոլորտում չենք պատկերացնում։ Ձեր կապը ֆուտբոլի հետ եւ ձեր առնչությունը այս ոլորտին բացի գործակալությունից ինչով է դրսեւորվել տարիների ընթացքում։ Նախ ասեմ, որ ֆուտբոլային աշխարհում ես բոլորը ճանաչում են ինձ որպես ֆուտբոլիստ, նախկինում ավականի խաղացող, մեծ փորձ ունեցող եւ Խորենին որպես Հայաստանում լավ գործակալ, ֆուտբոլային գործակալ։ Ես ասեմ մեր գործնեության մասին, նախ մենք արդեն բացվել ենք ու գործում ենք եւ շնորհակալ ենք հրավերի համար։ Կուզենայի նաեւ ասել, մենք ինչով ենք հիմա զբաղվում, հա։ Մենք ամսի 17-ից կազմակերպել ենք սեմինարներ սկաուտին վերաբերյալ, ինչի համար մենք փորձում ենք այդ դասընթացների միջոցով լավագույններին, երկու կամ երեք հոգի, ներգրավել մեր մոտ աշխատանքի, ինչ են անելու սկաուտները, մենք փորձել ենք իրանց միջոցով տարբեր շրջաններում հետևել, գտնել տաղանդներ, ֆուտբոլային տաղանդներ եւ իրանց ներգրավել, բերել մեր ակադեմիաները Երևանում, որպեսզի իրանք հետո զարգանան։ Ինչպես առաջացավ առհասարակ այս որոշումը ձեզ մոտ, որպեսզի իրականացնեք նման ծրագիր, որովհետև այսինքն կար պահանջ, զգում եք, որ հայ ֆուտբոլում կա պահանջ լավ մասնագետների, թե առհասարակ ինչից։ Ուրեմն տարբեր բաներ են, գործակալությունը եւ մասնագետաստվածը, դուք երևի նկատի ունեք, մարզչական։ Այո, դրանք տարբեր ուղղություններ են։ Դերևս ասենք, եթե լավ մասնագետ է, լավ մարզիչ է, կարծում եմ իմ անձնական կարծիքը, արդյոք նա չի կարող գնալ որևէ ընկերական հանդիպումների ֆուտբոլային եւ հասկանալ, որ այնտեղ կան լավ կադրեր եւ պետք է նրանց ներառել։ Ասենք զուգահեռներ տանեմ, որպեսզի ձեր համար։ Ինձ համար է լավ հասկանալ։ Պարզ լինի, օրինակ լավ երգիչը, եթե չունի լավ պրոդյուսեր, ինքը կարա առաջ գնա։ Երևի թե չէ։ Շատ դեպքերում ոչ։ Սա պատասխան է ձեր հարցին, իսկ ինչ վերաբերում մասնագետներին, մեր մոտ կան լավ մասնագետներ, կան լավ մարզիչներ, ցավոք նրանք շատ չեն, բայց կան։ Այս ամենի միտքը ինչպես առաջացավ, մենք որպես գործակալություն գործում ենք արդեն 5-6 տարի, բայց Հայաստանում չէ։ Մեր օֆիսը գտնվում է Մոսկվայում, ու մենք հիմնականում արտասահմանից ֆուտբոլիստներ ենք բերում Ռուսաստան։ Ու միտքը առաջացավ, Կարենի հետ մենք ծանոթ էինք շուտվանից, մեր գործընկեր Դավիթ Բիշարյանը, ու տենց ոնց որ երեքս միասին եկանք այն մտքին, որ հնարավոր է ինչ-որ մի բան սկսել, որը ինչ-որ նոր մակարդակի վրա կբերի հայկական ֆուտբոլը։ Ու փորձեցինք հիմքից սկսել, այսինքն ամեն ինչի հիմքը դա մանկապատանեկանից էլի մենք սկսեցինք, այսպես ասած։ Այսինքն սկսում ենք երևի մեր մարզերից, Հայաստանի տարածքից, թե արտերկրից նույնպես։ Չէ, արտերկրից չէ, կոնկրետ մարզերից, մեր ֆուտբոլային դպրոցների երեխաներին նայելով, գտնելով տաղանդավոր երեխաներ եւ փորձելով իրանց մեջ եղած տաղանդը հասցնել ավելի բարձր մակարդակի, որը կհամապատասխանի եվրոպական ֆուտբոլի ստանդարտներին եւ նրանց 18 տարեկանը լրանալուց հետո հնարավոր կլինի տեղափոխություն կատարել եվրոպական
բարձրակարգ օգնություն։ Ավելացնեի, մենք փորձել ենք 12 տարեկանից այդ երեխաներին գտնել, ծնողների հետ խոսալ, համոզել, որ ձեր երեխան ունի տաղանդ, խոսքը վերաբերում է շրջանների մասին, որտեղ տեղում մեր ակադեմիաներում կան շատ տաղանդավոր երեխաներ, մենք իրանց հետ ենք փորձել ու աշխատել, որ ունի ձեր տղան տաղանդ, կարող է հետագայում դառնա ֆուտբոլիստ, ինչա դրա համար պետք, պետք է որ առաջին հերթին գա Երևան ակադեմիա ֆուտբոլային, տարբեր ֆուտբոլային ակադեմիաներում ինքը իր մարզումները շարունակի, որպեսզի իր աճը երևա։ Երկրորդը ինչ ենք մենք անելու, մենք փորձելու ենք խաղացողի հետ առաջինը զբաղվենք իրակարդությամբ, կարևոր է, լեզուներ սովորի, շատ կարևոր է, բացատրելու ենք ոնց պետք է ինքը մարզումից հետո իրան պահի առօրյա կյանքում, ամեն ինչը կարևոր է։ Առաջանում եմ մի հարց, արդյոք երեխաները մարզերից գալով ունենալու են ֆուտբոլային ակադեմիա ասվածը, սա կացարանը նույնպես ներառում է։ Այս պահին դեռ այդպիսին չի գործում, կան մեր մոտ ակադեմիաներ, բայց կան տարիքային խումբ 14-15 տարեկաներ, եթե ես չեմ սխալվում, եթե լավ տաղանդավոր երեխաներ մարզերից այդ հարցում եմ։ Մենք երբ խոսում ենք, դեռ կանդրադառնանք, թե ինչպես նաև ծնողները կարող են ձեզ գտնելու երեխաներին բերել, բայց ինձ հետաքրքիր է կարեն ունենալով փորձ եւ ինչպես հայկական նաև արտասահմանյան օտարերկրյա ֆուտբոլային ակումբներում ու տարիների ընթացքում կուտակած փորձով ու գիտելիքներով այս ոլորտում ինչ գնահատական կարող ենք տալ մեր ֆուտբոլային իրականությանը այն կտրվածքով, որ արդյոք մենք մրցունակ հնարավոր է մի օր դառնանք եւ հնարավոր է մի օր մեր թիմային խաղը ավելի բարձր մակարդակի բերել։ Մեր թիմային նկատուն ենք մեր հավաքականի խաղը, թե ակումբայինը։ Ամբողջական ֆուտբոլը որպես ամբողջություն առանց դա գլոբալ հարց է, մեծ գլոբալ հարց է, ես սենց պատասխանեմ, մենք փորձում ենք մեր գործնեությունը զարգացնել, որպեսզի մեր երեխաները այդ մանկապատանեկան հասակից իրանք այդ կրթությունը ստանալով եւ 15-16 տարեկան դառնալով արտասահմանյան գնան վերապատրաստվելու, դա ինչա տալ, իրանք փորձ են ձեռք բերում, շփվում են այդ տարիքի երեխաների հետ, տեսնում են, թե ինչքան իրանք ավելացնելու տեղ ունեն, մոտիվացիան իրանք բարձրանում է եւ երբ որ դառնան 18 տարեկան, կփորձենք արդեն պրոֆեսիոնալ կոնտրակտ կնքենք արտասահմանյան ակումբների հետ։ Եթե այդ տարիքից 18 տարեկանից խաղում են արտասահմանում, բնականաբար իրանք հետո գալու են խաղան մեր հավաքականից։ Տարբեր տարիքային, այսինքն դա նպաստելու արդեն մեր հավաքականը որպեսի ուժեղանա, զորանա։ Լավ, մենք հատուկենտ ֆուտբոլի վետերան ենք հատ ճանաչում, ովքեր ակտիվ գործունեություն են ծավալում նաև բուն խաղից դաշտից դուրս գալուց հետո, ու ձեր պարագայում ստացվում է այնպես, որ ոչ միայն ակտիվ հետևում եք խաղերին ու ակտիվ հետևում եք ֆուտբոլային իրականությանը, նաև այդ գործունեությունն եք սկսել ծավալել։ Ես վստահ եմ, յուրաքանչյուր մարդ իր ոլորտում ավելին է գնահատում իր ոլորտի հնարավորությունները ու ավելին է ուզում տալ այն մարդկանց, ովքեր նոր-նոր մտնում են դրա մեջ, բայց այս պարագայում ձեր կարծիքով ո՞րն է ֆուտբոլի գրավչությունը հայկական, որ ծնողները պիտի իրենց երեխաներին ուղարկեն անպայման ֆուտբոլային ակումբներ։ Ո՞րն է այդ գրավչության գաղտնիքը Հենրիխ Մխիթարյանից բացի, վերջո մենք ուրիշ ինչ ունենք ֆուտբոլում։ Ուրիշ ինչ ունենք, դե դուք ասացիք արդեն, Հայաստանում երկրպագում են, քանակը երկրպագողներ շատ է ֆուտբոլի, և մեծամասնությունը ծնողներից ուզում են, որ իրանց երեխաները ասացիք դառնան Հենրիխ Մխիթարյան, դա իրականում կարող հնարավոր չէ, ինչու Հենրիխ Մխիթարյան է, հենց նույն իր տղան ասենք դառնա, հասնի Հենրիխ Մխիթարյանի, բայց որովհետև նաև փորձում ենք իրանց կյանքը դասավորեն, ասեն ինչ-որ մի բանի, իրանց կարիերան ստեղծեն, ունենան հարգանք, նաև իր հայրենիքի համար ծառայեն։ Սա ամբողջ մոտը, ամբողջական ներողություն, որտեղ մեր հաղթանակները հավաքականի ինչի է բերում, եթե մեր հավաքականը հաղթում է, մեր ժողովուրդը ուրախանում է, տրամադրությունը բարձրանում է, դա նպաստում է
ավել ուրիշ բաներ ինձ։ Լավ, ամբողջական մոտեցումից ենք խոսում, բայց խորենը ունենալով նաև գործակալի փորձ, պիտի որ այս ժամանակահատվածում տարիների ընթացքում արդեն հայ երիտասարդների ու երեխաների պարագայում բացահայտած լիներ գոնե իր համար, թե որքանով են պատրաստ մտնելու այս ոլորտ եւ հոգեպես եւ ֆիզիկապես, եւ որքանով են նրանց տրված հնարավորությունները, որ կարողանան դրսեւորվել։ Վերջո այսօր մարզերում մենք շատ լավ գիտենք, որ շատ դպրոցներ ու ֆուտբոլային դաշտեր նույնիսկ մարզասրահներ չունեն։ Ուրեմն նշեմ, ինչ վերաբերում է մարզերին, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան արդեն իսկ Գյումրիում, Լոռիում եւ շուտով Էջմիածինում, ինչպես նշեցի, Լոռիում եւ Գյումրիում արդեն կան գործում են ֆուտբոլի ակադեմիաներ, որը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան է կառուցել։ Ու պայմանները այնտեղ, եթե ոչ լավ, ապա համապատասխանում են եվրոպական բարձր ստանդարտներին։ Այսինքն հնարավորությունները կա։ Տարական կրթություն այնուամենայնիվ ունեն այս ցանկացողները։ Չէ, բնականաբար ամեն ինչը կա, եթե ֆուտբոլիստ ունի ցանկություն եւ ունի նպատակ, ես կարծում եմ այդ նպատակին հասնելը բավական իրական է։ Եվ մենք մեր կողմից օգնելու ենք այդ ֆուտբոլիստերին, որպեսզի հասնեն իրենց նպատակին։ Մենք այս ամենը սկսելուց առաջ ուսումնասիրեցինք նախ մեր մանկապատենական ինչ վիճակում է գտնվում եւ գնահատեցինք թե մեր պոտենցիալը, թե իրենց պոտենցիալը, ինչի դա ամենը կարող է մեզ բերել եւ գտանք, որ լուծելի խնդիրներ են, այսինքն անլուծելի խնդիրներ չկան։ Եկեք վերադառնանք սեմինարներին։ Ուզում եմ հասկանալ, ինչպես կարող են մասնակցել այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են ֆուտբոլը առաջ տանելու մեջ, եւ առհասարակ ֆուտբոլային սկաուտ ինչ է դա նշանակում եւ ինչ է սովորեցվելու նրանց, ովքեր մասնակցելու են։ Սկաուտինգը ինքը իրանով նոր երևույթ է ֆուտբոլում, կարելի ասել մեր տարածաշրջանում լրիվ նոր է, իսկ Եվրոպայում արդեն, եթե չեմ սխալվում, երևի մի 5-6 տարի է դա կա։ Սկաուտինգը ինքը իրանով բացահայտում է ֆուտբոլիստներ, սկաուտինգի ոնց որ դիպարտմենտ ունեն թե ֆուտբոլային ակումբներ առանձին, եւ թե ունենում են գործակալությունների, լինում են անհատ սկաուտներ, որոնք շրջում են տարբեր խաղերին, գտնում են ֆուտբոլիստներ եւ այդ իրենց տեսածը վերարտադրում են թղթին, որը ընթերնելիա նույն ակումբի տվյալ մասնագետների համար, այսինքն ֆուտբոլիստին իրանք ինչպես տեսնում են վիզուալն է։ Իրանք այդ ամենը վերարտադրում են թղթին ու պարամետրներով, ու այնտեղ տոկոսայինով ամեն ինչը նշված է, թե պոտենցիալը այս ֆուտբոլիստի, այս ֆուտբոլիստի ինչ կարող ենք։ Մենք որպես գործակալություն այդ ամեն ինչը հասկանալ եւ ճիշտ հանձնել թղթին, սա դերս դա է սովորեցվելու, այսինքն բացահայտումն է, ֆուտբոլիստը ինչ որակներ ունի, ֆուտբոլային ինչ որակների է տիրապետում։ Իսկ եթե նրանք չեն հասցրել օրինակ գտնել հեռավոր մի գյուղի երիտասարդի, որ ինչերին էլ կարող տեսնել, բայց այդ երեխան շատ լավ խաղում է ֆուտբոլ ու ծնողները ձեզ հիմա տեսան եւ լսեցին, ինչպես գտնեն ձեզ եւ ինչպես դիմեն իրենց երեխայի համար։ legalsport.am մեր webkaykna Facebook-ով կարող են գտնել, Instagram, այսինքն մեր հասցեինա adonciu.drop2 մեր գրասենյակը։ Ուղղակի կարող են գտնել, դիմել ձեզ, դուք էլ սկաուտների միջոցով կգնահատեք երեխայի որակները, ու եթե հնարավոր լինի, մենք հիմա արդեն շատ ցնողներ են դիմում եւ տեսնելով, որ մենք խաղեր ենք դիտում տարբեր տարիքային, ասում են եկեք մեր խաղն են դիտեք, շատ լավ երեխաներ ունենք, համապատասխան մենք իրանց ասում ենք, որ իհարկե դիտելու ենք, ժամանակավորապես ուղղակի պետ, մենք բոլորին չենք կարող դիտել։ Նաև նշեմ, որ սկաուտները տարբեր տարիքային խմբեր են, մանկապատենական, պատենական եւ պրոֆեսիոնալ, որոնք աշխատում են ակումների համար, մեծ ամասամբ աշխատում են ակումների համար։ Լավ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ հանդիպման ու այս տեղեկատվության ներկայացնելու համար։ Կարծում եմ, մեր հեռուստատեսողները կարող են այնուամենայնիվ դիմել ձեզ, ու դուք էլ այնուամենայնիվ կբացահայտեք ապագա Հենրիխ Մխիթարյաններին ու բոլոր այն երիտասարդներին, ովքեր իրենց անվամբ կարող են հայկական ֆուտբոլը ևս մեկ քայլ առաջ տանել։